Պանանիկյան խոսեցիք Հայաստանում առկա քաղաքական մտնոլորտի մասին, վերջերս նաև համարում եմ, որ Հրայր Թովմասյանի հանդեպ շատեր այդպիսի կարծիք են հայտնում, համենայն դեպս, որ Հրայր Թովմասյանի հանդեպ տեղի ունեն քաղաքական հետապնդում, միջազգային հարթակներից էլ զսպվածության կոչեր հնչեցին, մասնավորապես երեկ Վենետիկի հանձնաժողովի նախագահ Բուկիկյոն զսպվածության կոչ հղեց Հայաստանի իշխանություններին, նկատելով օրենսդիր և գործադիր մարմինների և սահմանադրական դատարանի միջև կա բացահայտ կոնֆլիկտ։ Ձեր գնահատական է սարմով և նաև խնդրեմ երկրորդ հարցովպես Վիտալի Բալասանյանի հայտարարություններին անդրադառնանք և Հայաստանից հնչող արձագանքներին Արցախի հերոսի հանդեպ։ Շնորհակալություն։ Առաջինը սահմանադրական դատարանի մասին։ Գիտեք, որ գալիս ես իշխանության, քեզ թվում է, որ ամեն ինչը քեզ է պատկանում և դու պետք է այդ բոլոր հարցերը լուծես։ Ես հիշում եմ այդպիսի իրավիճակ կար նաև 90-ին, երբ որ մենք եկանք իշխանության, սկզբնական այդ բանը։ Բայց իրականում ցանկացած երկրի ղեկավար ունի սահմանափակումներ։ Իշխանության այդ երեք կառույցների տարանջատումը շատ կարևոր է, դրա համար դա փիլիսոփաներն են նշել, քաղաքական գործիչները, հետո հեղափոխություններ են եղել, որպեսզի մարդկությունը հասնի այդ վիճակին։ Եվ դու որ գալիս ես իշխանության, դու պիտի իմանաս, որ կա անկախ մամուլ, դու իրանց ձերտալ չես կարող, դու չես կարող ասես սև մամուլ, սպիտակ մամուլ, մամուլը մամուլ է, դու չես կարող ասել, որ սահմանական դատարանը պետք է ինձ ենթարկվի, իրավունք չունես այդպիսի բան ասելու։ Այսինքն ցանկացած ղեկավար գտնվում է շատ ու շատ մեծ սահմանափակումների մեջ, այդ սահմանափակումներից մեկը անկախ դատարանն է սահմանադրական։ Հիմա նայեք, նախկին ժամանակներում սահմանադրական դատարանը անկախ էր թե ոչ, ֆորմալ տեսակետից անկախ էր, բայց քանի որ սահմանադրական դատարանը շատ կապված էր գործադիր իշխանության հետ, այս կամ այն ձևով, չնայած ինքնուրույնության էլեմենտ միշտ ուներ սահմանադրական դատարանը, այս կամ այն ձևով նաև, ու չեմ ասի ենթարկվում էր, բայց գտնվում էր ազդեցության տակ գործադիր իշխանության։ Հիմա մի հատ աննախադեպ դեպք է ստեղծվել։ Սահմանադրական դատարանի նախագահան մի մարդ է, որը շատ ինքնուրույն է, ենթարկվում է օրենքներին, նայեք, ոչ մեկին Հայաստանում ոչ մեկին տենց ռենգենի տակ չեն անցկացրել, ինչպես իրեն, հասորին ոչ բան վրեն չեն գտել, ուրեմն այդ մարդը կոռուպցիոներ չի, այդ մարդը մաքուր մարդ է, այդ մարդը իրավաբան է եւ այլն եւ այլն, եւ ինքը հիմա պայքարում է ոչ թե պաշտոնը պահելու համար, ինքը պայքարում է սահմանադրական դատարանը անկախ պահելու համար։ Եվ այն ինչ, որ հիմա արվում է, նայեք ինչ այն, գնում են աղջիկեքին են հարցակնում, հորը հարցնում թե այդ կտուրը որտեղից, սանիկ են բռնում, հիմա էլ կպանես ինչ-որ թուղթը ճիշտ օր ներկացվել, ոչ միայն ծիծաղելի է, չի համ, դա նորմալ պետությանը համապատասխան բան չի։ Ես դա համարում եմ քաղաքական հետապնդում, ստեղ որտեղ քաղաքական հետապնդում է իր նկատմամբ, իրան հետապնդում են, որ ինքը տեղը ազատի իրանց ուզած մարդուն նշանակել, այստեղ է, ստեղ տեղի հարցն է։ Իսկ Վիտալի Բալասանյանը, ես չի ասած ինքը երկար հայտարարություններին հիշում եմ, ես Վիտալի Բալասանյանը դա մեր պատերազմի հերոսներից է, բացառիկ մարդկանցից է, որը որ նպաստել է մեր հաղթանակին Ղարաբաղի, ինք ունի իր ինքնուրույն կարծիքները, ինքը շատ անկեղծ է, շատ ըմբոստ է, իսկական զինվորական մարդ է, և ես հարգանքով, շատ մեծ հարգանքով եմ վերաբերվում իրեն, բայց շատ մանրամասն չեմ կարող հիմա ասել իրա, որ ասացի հետ հատկապես համաձայնեմ, որ ասացի հետ ոչ։ Մտահոգությունները մեծ են իր, հա, կարող է ոչ ամբողջությամբ, բայց կիսում եմ այդ կարծիքը։ Հոկտեմբերի 27-ի հետ, այդպես ասած, նախաձեռնողը Արման Բաբաջանյանն է։ Ուզում եմ հարցնել, ինչու հենց Բաբաջանյանը դարձել այդ բացահայտումների, այսպես ասած, առաջամասնիկը, և չլինելով իշխանության մաս, ու համենայն դեպս դե յուրը չլինելով իշխանության մաս, և եթե պատվեր է, ում կողմից է այդ պատվերը, եթե Պաշինյանի, ապա ինչու իր խմբակցության անդամների միջոցով չի հանդիպում։
Դե ինքը գործիք է եւ կարծում եմ որ ոչ բոլորը ոչ ամեն մեկը կհամաձայնի վեր այդպիսի գործիք լինել։ Ոմանք էլ ինչ փաստ ունեք ձեր ասածը հիմնավորելու ձեր այսպես մերկապարանոց հայտարարություններ եմ հակառակ դեպքում դրանք որակում։ Օրինակ ինչ փաստեր ունեք այդպես այդպիսի գնահատականներ հնչեցնելու որ նա գործիք է որ ասում եք գործիք է քաղաքական պատվերը ներկայացնում։ Այնուամենայնիվ ո՞նց է հիմնավորում այդ ձեր ասածը նորմալ է համարում նաեւ որ ասում եք թե նա պետք է մի քանի րոպե առաջվա ձեր հայտարարություն ասեմ որ չպետք է այդպես փուրը վերցնեն ընկնեն նախկին արածների ետևից այլ խնդիրներ կան պետք է այսպես դրանցով զբաղվեն այլ ոչ թե ինչ որ անթա դատավարական process-ների մեջ լինեն ուզում եմ հասկանալ նաև այսինքն կարծում եք նորմալ է որ մարտի 1-ի հոկտեմբերի 27-ի հետ կապված դատավարություններ չպետք է լինեն եւ նախորդ 20 տարվա այդ ռեժիմը պետք է մարսի այդ իր արածները Առաջինը մարտի 1-ը պարզել, իհարկե պետք է պարզել մարտի 1-ին ինչ է եղել։ Այդպիսի դեպքերը սկսում են պարզել ոչ թե վերևից, այլ ներքևից։ Նախև առաջ հետաքննում են, որ իմանան ով է կրակել, ով է հրաման տվել ինչ։ Եթե դա գալիս է ավելի վերև, կամաց-կամաց հասնում են այն վերևին, որը որ վերջնական պատասխան է տալու դրա համար։ Այստեղ սկզբում նշանակվում է մեղավորը, հետո նոր սկսում են հետաքննությունը։ Ես այդպիսի հետաքննության, ես կողմեմ ամեն ինչը բացվի, բայց այդպիսի հետաքննության հետ համաձայն չեմ։ Հոկտեմբերի 27-ը ավարտված է, միգուցե կան թերություններ եւ պետք է վերանայել։ Ես լրիվ կողմեմ, պետք է վերանայել, բայց ոչ թե դարդարցնել հասարակության մեջ իրար դեմ լարվածություն առաջացնելու համար։ Դա դատական գործ է, դա իրավապահ մարմինները, համապատասխան մարմինները պետք է քննեն։